Գորիսում ավելի զգուշավոր են դարձել։ Հուլիսի 8-ից բնակիչներն արդեն վախով են դուրս գալիս տնից։ Քարահունջ բնակավայրից մինչև Գորիս քաղաքի Այգեստան թաղամաս ընկած տարբեր հատվածներում գայլը հարձակվել է 6 մարդու վրա։ Նախ բակում խաղացող 3 տարեկան երեխայի վրա է հարձակվել, որին գայլի բերանից փրկել է ականատես մի տղամարդ։ Քարահունջ բնակավայրում էլ կենդանու զոհը 65-ամյա տղամարդ է դարձել։ Գայլը մեջքից է հարձակվել։ Տղամարդու վիճակը ծանր է, ABC մեդիային հայտնեց գյուղի վարչական ղեկավարը։ Դեմքն է ու մեջքի հետևից է հարձակվել, հետո դեմքն է։ Ոնց որ այդպես կրնել է վնասվել, նարվի հետ խնդիր կա։ Փրկարար ծառայությունը որոնում է գայլերին, հայտնել է Գորիսի բժշկական կենտրոնի մամուլի խոսնակը։ Գորիսի ջոկատի տղաները, էկոպարեկները որոնողափրկարարական աշխատանքներ են տանում գայլերին հայտնաբերելու եւ վնասազերծելու ուղղությամբ։ Գորիսի բժշկական կենտրոնի փոխտնօրեն Լևոն Հարությունյանի խոսքով բոլոր տուժածները մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, նույն բողոքով գայլի հարձակում։ Ժամը 18-ից հետո 10-15 րոպեի ընթացքում արդեն ինքնուրույն ոչ շտապ օգնության միջոցով անմիջապես բերվեցին եւս 5 հոգի, որոնք ասեցին, որ գայլն է իրենց վրա։ Բոլորը դուրս են գրվել բացի մեկից։ Հիվանդանոց տեղափոխվածներից մեկի 65-ամյա տղամարդու վիճակը ծանր է, Էրեբունի հիվանդանոց է տեղափոխվելու։ Այնտեղ մասնագիտական օգնությունը այնտեղ կարող է ցույց տալ, բժիշկները արդեն կապը պահպանում են, քիչ առաջ է արգելվել խոսած, որ պայմանավորվածությունը որպեսզի ընդունեն ու տեղափոխումը կազմակերպենք։ Փոխտնօրենի խոսքով գայլերի հարձակումից հետո ոչ աշխատանքային ժամին հիվանդանոց է վերադարձել ամբողջ բուժանձնակազմը եւ անհրաժեշտ բուժօգնությունը ցուցաբերվել է։ Իրավապահներն ու փրկարարները որոնում են մարդկանց վրա հարձակված կենդանուն։ Դեպքը լուրջ մտահոգություն է առաջացրել նաեւ մասնագետների շրջանում։ Կենսաբան Հրաչ Ղազարյանի ուսումնասիրած տեսագրությունների համաձայն կադրերում երևում է վնասված վերջույթով էգ գայլ, նաեւ նրա 2 ձագերը։ Մասնագետների գնահատմամբ տարվա այս եղանակին, երբ սննդի պակաս չկա, գայլերի այսպիսի վարքագիծը բնորոշ չէ։ Հենց այդ պատճառով էլ չեն բացառում, որ մարդկանց վրա հարձակված կենդանին կարող էր վարակված լինել կատաղության վիրուսով, որը մահացու վտանգավոր վիրուսային հիվանդություն է, սակայն դրա զարգացումը հնարավոր է կանխել, եթե մարդը ժամանակին ստանա անհրաժեշտ բուժօգնություն։ Բժիշկները հիշեցնում են, կենդանու կծելու կամ քերծելու դեպքում պետք է անմիջապես լվանալ վնասված հատվածը օճառաջրով կամ ախտահանող նյութով եւ առանց ժամանակ կորցնելու դիմել բուժհաստատություն։ Մինչ որոնողական աշխատանքները շարունակվում են, Գորիսի բնակիչներին կոչ են անում լինել առավել զգոն, խուսափել վայրի կենդանիների հետ շփումից եւ ցանկացած կասկածելի դեպքի մասին անմիջապես տեղեկացնել համապատասխան ծառայություններին։ Սեդա Կյուրեղյան, Նանե Հայրապետյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։